մար, հարկից գալիս, լսի։ Ինչ քեն դիմավորում ես։ Պրոգրամավորում ես։ Դու ես քուզում։ Պահանջում են հրաժարական ընդհանուր Նիկոլ Փաշինյանի թե ամբողջ խփթինի։ Ինչ եք պատասխանում, ասեք հրաժարականներ կլինեն 100 հոգով, 200 հոգով, 3000 հոգով, եւ հրաժարական են պահանջում, դա ճունի ին հիմքը որ դա մի կարճական։ Իսկ սահմանում կատարվողը մարտեսա։ Stop!